Ժամանակակից գրողներից մեկն ասել է. «Ինձ դուր է գալիս, թե ինչպես է մեքենայում հնչող երաժշտությունը քեզ անտեսանելի դարձնում։ Երբ ձայնարկիչն ամենաբարձրի վրա է, ստեղծվում է տպավորություն, կարծես մարդիկ քեզ չեն տեսնում։ Այն ինչ որ կերպ մքեցնում է մեքենայի պատուհանները»։ Մեր հաղորդման ավարտին թե ձայնի բարձրության, թե մքեցածության համար ոչ ոք չի տուգանվի։ Ավելին, դուետներից մեկը կարող է նույնիսկ պարգևատրվել։ Հարմար տեղավորվեք, եթերում Նոտա Նոտան է։ Այնպես, կարծես ոչ ոք ձեզ չի տեսնում։ Ինչ երաժշտություն են նախընտրում լսել մեքենայի մեջ մեր այսօրվա մասնակիցները։ Այսօր Նոտա Նոտա են խաղում Միշելը, Անի Արզումանյանը, Էվելինա Խանոյանը և Ագնեսը։ Բարի երեկո, սիրելի բլոգերներ և գործընկերներ։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Շատ լավ։ Հիանալի է, ես շատ ուրախ եմ, որ այսօր մեզ մոտ եք։ Միշել, ուզում եմ սկսել քեզնից, որ երգերն են տրենդային լինում, բայց տրենդից դուրս են մնում, փոխարենը մնում են ձեր կյանքում։ Որոնց հետ կապում եմ էմոցիա։ Այդ մի քիչ քիչ ա լինում, բայց այն երգերը, որ հատուկ գրված են TikTok-ում տրենդ դառնալու համար, իմ մոտ մի քիչ քիչ են մնում հետո։ Քիչ են մնում հետո։ Բայց ձեր երգերը մնում են մեզ հետ, որ լսում ենք և շատ սիրում ենք։ Ինչ լավ է, որ այսօր այստեղ ես։ Անի, բլոգինգից դեպի հեռուստատեսային մեծ կարիերա, ինձ կասես, սկզբում անսովոր չէր մեկ րոպեից ավել լինել տեսանյութում։ Շատ-շատ դժվար էր, և նաև այն, որ տեքստի հարցում դու այդքան էլ իմպրովիզացիոն չես կարող լինել, որովհետև հստակ նորմեր կա, որը պետք էր պահպանել։ Բնականաբար դժվարություններ կան, բայց թե այն աշխարհը, թե այն աշխարհը իրենց գեղեցկություններն ունեն։ Էվելինա, ինչ տրենդային երգ կա այս պահին, որը ձեզ շատ դուր է գալիս։ Մի թրենդ կա TikTok-ում, ոնց որ կոչվում է Բեբո, տենց թրենդ են անում, սենց ծափ են տալիս և հետո մեյքափով արդեն պատրաստ գալիս են։ Ի դեպ, նկարել եմ այդ թրենդը այսօր։ Նկարելու համար ինչքան ժամանակ պահանջվեց։ Ես շատ արագ եմ նկարում, իհարկե ընթացքը պատրաստվելու մոտ 2 ժամ տևեց, բայց ընդհանուր նկարումը երևի մի րոպե չի տևել։ Պետք էր ուղղակի նախնական դիրքով կանգնել և մի հատ ծափ տալ։ Եվ 2 ժամ պատրաստվել ու մի հատ ծափ։ Մի հատ էլ նորից Մենք ձեզ ծափ ենք տալիս։ Ագնես, վերջի ընթացքում ինչ երաժշտական իրադարձություն է եղել, որը ձեզ գրավել է։ Գրավել է Գիվեոնի համերգը, որին որ ներկա եմ եղել, շատ իմ կյանքում տենց մեծ ու կարևոր իրադարձություն էր։ Եվ այսպես, սիրելի գործընկերներ, մենք այսօր խաղալու ենք նոտա, նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Խաղը բաղկացած է չորս փուլից և սուպեր խաղից։ Եզրափակիչ փուլ կհասնի միայն մեկ դուետ։ Մրցակիցներից այն զույգը, որը քաջատեղյակ է երգարվեստից կամ որի բախտն ավելի կբերի։ Առաջին հերթին պետք է որոշենք, թե ովքեր են սկսելու խաղը, դա անելու ենք հատուկ հարցի միջոցով, որի պատասխանը ստույգ թիվ է։ Ձեր առջև դրված թղթերի վրա դուք կգրեք պատասխանի ձեր տարբերակը, կհաղթի այն զույգը, ում պատասխանը առավել մոտ կլինի ճշմարիտին։ Եվ այսպես, հարցը. Ամերիկյան երաժշտական մրցանակաբաշխության American Music Awards-ի քանի մրցանակ է ստացել Ջիմի Հենդրիքսը։ 20 վայրկյան ժամանակ։ Չգիտեմ։ Ի դեպ, American Music Awards-ը հիմնադրվել է ABC հեռուստաընկերության կողմից որպես Grammy-ի մրցակից։ 9։ Միշելը ոնց որ ճիշտ գծի վրա է։ Պաստենք ինչ ենք։ Դե գրեք։ Գրեք։ Հավայ գրել եք արդեն դուք։ Հա։ Լավ, գրի։ 7 գրեցի։ Ինչքան խորանանք, այդքան սխալ ենք ասել։ Ժամանակ։ Եվ այսպես, Անի, ձեր տարբերակը։ 7։ 7։ 7։ Եվ ձերը։ 9։ 9։ 8։ Մոտ ենք։ Հիանալի է։ Անի, խաղը սկսելու եք դուք, որովհետև ձերն է առավել մոտ ճշմարիտ տարբերակին, մանավանդ որ այդքան էլ մոտ չէ, քանի որ 0 մրցանակ է ես ոնց Այո։ Որովհետև, սիրելիներ, 1974 թվականին է տեղի ունեցել American Music Awards-ը առաջին անգամ, իսկ դա արդեն Հենդրիքսի մահվանից 4 տարի անց էր։ Բայց այնուամենայնիվ հաղթանակը ձերն է։ Եվ այսպես խաղը սկսելու են Անին և Միշելը, բայց մինչ այդ թուլացնում ենք մկաները, լարում ենք զգայարանները։ Սիրտս լավ չի։ Beatles, Տիկո Ռաֆո Աբո Մավ, Весёлые ребята, Մենք խաղում ենք նոտա, նոտա։ Առաջին փուլ 15 երգ 3 անվանակարգերում, գուշակելու 3 եղանակ, խոսք, երաժշտություն և տեսահոլովակ։ Խոսքերը ոչ մի բառարանում գոյություն չունեցող լեզվով են, Google Translate-երեն։ Ով ասաց, որ երգերը կարող են լինել հեղինակային, թարգմանությունները ոչ։ Պետք է հաղթահարել թարգմանության դժվարությունները և կռահել, թե օտարալեզու որ երգի տողերն են ներկայացված։ Ուղղագրությունը հեղինակինն է։ Երկրորդ ենթաբաժնում երգերի այսպես կոչված գործիքային տարբերակներն են, իսկ տեսահոլովակները ձայնազրկել ենք։ Պետք է գուշակել միայն կադրերով։ Երաժշտական ստեղծագործություններն այսօր դասակարգել ենք հետևյալ սկզբունքով. ծաղկեփունջ, ծաղկատեսակների մասին երգեր։ Անուն գոռոցի, հատուկ երգեր, որոնց վերնագրերը հատուկ անուններ են, անձնանուններ։ Եվ քամուց քշված ստեղծագործություններ աշխարհի բոլոր կողմերից փչող օդային հոսանքների մասին։ Նախընտրական փուլի հաղթող զույգը սկսում է խաղը, բայց կոճակը սեղմելու հնարավորությունը տրված է երկուսիդ էլ։ Կոճակը սեղմելուց և ճիշտ պատասխանը հնչեցնելուց հետո, եթե պատասխանը ճիշտ է, կվաստակեք համապատասխան միավորը։ Եթե ոչ, մրցակիցները ունեն հնարավորություն հնչեցնելու ճիշտ պատասխան և վաստակելու նախնական միավորների կեսը։ Եթե պատրաստ եք, մենք կարող ենք սկսել առաջին փուլը։ Եվ Անի, Միշել, խնդրեմ, ընտրեք անվանակարգը։ Կարող է ընտրենք այն Google Translate-երենը։ Տեսնենք, թե Google-ը ինչպես է թարգմանել։ 30 միավոր և խնդրեմ։ Դեղին կակաչները բաժանման սուրհանդակներ են։ Առավոտյան, late morning, առավոտյան աստղիկ, morning sun։ Դեղին կակաչները կարող եք արդեն թարգմանել, օրինակ։ Yellow teal։ Դեղին կակաչներ։ Եվ Ժոլտե տյուլպանի։ Այո, Ագնես, շատ ճիշտ է։ Ասեց, Ժոլտե ռուսերեն, տյուլպան։ ռուսերեն պրոստը։ Դուք եք շարունակում արդեն 30 միավորով։ Ընտրենք էլի ծաղկեփունջը։ Հա, կամ քամուց քշվածները կարող է հեշտ Էդ էլ լինի։ կարող է։ Քամուց քշվածները, քանի միավոր։ Մեջտեղ օդ մնանք ապահով։ 50-ը մեջտեղը չի, 30։ 30, թե 50։ Եթե սենց նայես, մեջտեղ է։ Ահա։ 50 միավոր։ Մալենա քամի քամի։ Միշել, այո, ճիշտ է։ Մալենա քամի քամի և միանգամից 50 Մերսի միավոր եք 50-ի համար։ հաստատում։ Ահա, ով ընտրեց։ Դուք ընտրեցիք, Այո, չէ՞, այո, 50-ը։ մենք ընտրեցինք։ Ահա, Միշելը ձեր շնորհակալություն էր հայտնում, եթե Այո, Ոչ, շնորհակալություն։ շատ հեշտ էր, ուղղակի արագ կողմնորոշվեց Միշելը։ Որը ընտրենք, ան կարող է էլի քամուց քշվածները։ Արի, քամուց քշված, 40, լավ, Ագնեսին։ 40։ 40, հա, եկեք 40։ Քամուց քշվածները 40։ Այո։ Բանա, Wind of Change։ Բրավո, Scorpions, Wind of Change։ Շատ ճիշտ է, հաջորդը որն եք նախընտրում, Ագնես, Ուզում էի Էվելինա։ ծաղկեփունջը, չէ՞, Հա։ դու ընտրի այս անգամ։ Ծաղկեփունջ, Լավ, էս միջին 40 երևի։ միջինից Շատ մի քիչ միջին բարձր 40։ Պատրաստ պահ։ խնդրեմ։ Հա։ Ես կարող եմ ինձ Ահա, ծաղիկ Miley ներքենել։ Cyrus-ի երգ։ Flowers, Miley Cyrus։ Flowers, այո, շատ ճիշտ է։ Հավասար ենք սեղմել։ Շարունակեք, Նույնն է։ Միշել։ Ան Եկեք, կարող է այս անգամ փորձենք անուն գոռոցի որպես Այո։ Արի։ չօգտագործված։ Արի, բայց 30, թե Ագնեսի նման 50-ով սկսենք։ 50։ 50, հա։ Անուն Ինչու գոռոցի ոչ, անուն 50, գոռոցի խնդրեմ։ 50, մի կյանք ենք ապրում։ Միշել, ինչ կարծիքի ես։ Ինչ անուն կլինի այս երգում։ Միշել, հենց Միշել, հա։ Միշել my Միշել, Միշել, հա, հա, հա։ Այո, The Beatles, Միշել։ Անի, ապրես, որ չես մոռանում ընկերոջդ Իմ անունը։ Որ չես մոռանում ընկերոջդ անունը։ 30 Ագնես, չէ՞։ Անուններով։ Հետո փորձենք քամուց քշված էլի։ Արի։ Քամուց քշված 30։ 30, խնդրեմ։ Այո։ Ռուսերեն է։ Վայ, վայ, վայ։ Ветер с моря дуй, ветер с моря дуй, нагонял меня. Ветер с моря дуй, այո, այո, շատ ճիշտ է։ Բրավո, Անի, միավորներով արդեն առաջ են, Էվելինա, Ագնես, խնդրում եմ, մի քիչ ավելի դինամիկ մտնենք խաղի մեջ ու դուք եք շարունակում։ Ծաղկեփունջ 50։ Ծաղկեփունջ 50։ Ծաղկեփունջ 50։ Ինչու ոչ։ Այս անապատային վարդը Էն անանանա լե լե Ստինգը, լե լե։ Այո։ Շատ ապրես։ Desert Rose։ Desert Rose, սա շատ ճիշտ է, բրավո։ Ինչ եք ընտրում։ Կարող է անուն գոռոցին, թե որն է քո կարծիքով հեշտ։ Անուն գոռոցի եւ քանի միավոր։ Մեջտեղ։ Մեջտեղ 30։ 30։ Անուն գոռոցի 30, խնդրեմ։ Միշել Վայ։ Հայկական է։ Չէ, վայ։ Կարելի է, մենք հայերս համարում ենք, որ կարա հայկական լինի։ Վայ, բանն է, Չելենտանոնը, բայց որ երգն է, այդ պետք է ասեմ։ Շատ նման էր մի հատ մեր երգերից։ Սուզաննա, Սուզաննա։ Շատ բարի, շարունակում եք դուք։ Կարող ես անունների 40-ն է։ Արի, հա, Անուն գոռոցի 40։ Նեմրա Նարեն, Նարեն։ Այո, այո, Նեմրա Նարեն։ Շատ ճիշտ է, դուք եք շարունակում։ Նա, այսքանը սենց 6 հատ մնացել է։ Հա, արի էլի անուն գոռոցի։ Չէ՞։ Լավ, անուն գոռոցի 20։ Եկեք անուն գոռոցի խաղացել եք, թե դուք այդ սերունդ եք։ Հա, ոնց չէ, իհարկե։ Բոլոր բակային խաղերն էլ խաղացել ենք։ Քիչ ենք աղել։ Վերջին սերունդն ենք երևի որ խաղացել ենք։ Ինչ լավ է, բրավո։ Ես վերջինն իջա ու վсё։ Անուն գոռոցի 20։ Այո, անուն գոռոցի 20։ Անուն գոռոցի 20, խնդրեմ։ Հա։ Էրիկ Կլեպտոն։ Այո, Ագնես, շատ ճիշտ է։ Ես ուղղակի բախտավոր սեղանի շուրջ եմ գտնվում։ Շատ։ Հա։ Անունը պետք է ասեմ։ Բա անունի մասին Ավելի բարձն ես ասել ինձ թվում։ Լեյլա։ Այո, շատ ճիշտ է, Լեյլա, Լեյլա։ Լեյլա։ Բրավո, շարունակեք, Ագնես։ Ծաղկեփունջ 20։ Ծաղկեփունջ 20։ Սպիտակ վարդ։ Սպիտակ վարդեր, սպիտակ Белые розы, белые розы, Այո, Էվելինա։ Քամուց քշված 20-ը անենք, թե ծաղկեփունջը հեշտ։ Լավ, քամուց քշված 20-ը։ Քամուց քշված 20։ Սա պետք է հետո ասենք։ Բա Հարութ Փամբուկչյան, քամի, քամի, քամի։ Այո, քամի, քամի։ Ահա, ճիշտ է։ Կարող եմ մի հատ էլ քամուց քշենք։ Արի։ Այո։ Արի, մի հատ էլ։ Քամի փչի։ Այստեղ են, քամի փչի, այո։ Քամի փչի եւ քամուց քշվածները ավարտված է, փոխարենը ունենք անուն գոռոցի 10 միավոր եւ ծաղկեփունջ եւս 10 միավոր վաստակելու հնարավորություն։ Անուն գոռոցի։ Անուն գոռոցի 10։ Алёшка, потому что есть Алёшка у тебя, Алёшки. Руки вверх. Руки вверх, Алёшка։ Եվ մնացել է վերջին 10 միավորը, խնդրեմ։ Այո, ծաղկեփունջ։ Հետո նա վաճառեց իր Հետո նա վաճառեց իր վաճառեց նկարները եւ իր կացարանը։ Կրկնել Եվ ամբողջ փողով նա գնեց 1 միլիոն, 1 միլիոն, ալիխ ռոզ։ Ալա Պուգաչովա։ Միլիոն ալիխ ռոզ։ Ավարտված է առաջին փուլը եւ երկու դուետն էլ ինձ հետ միասին գալիս են երկրորդ փուլ, նրանք իրենց հետ բերում են 250 միավոր Անի եւ Միշել դուետը եւ 200 միավոր Էվելինա ու Ագնես դուետը։ Լուի Արմսթրոնգի կարծիքով երաժիշտները թոշակի չեն գնում։ Նրանք դադարում են լինել, երբ այլևս երաժշտություն չունեն իրենց մեջ։ Մեր էմոջիները այնքան երաժշտություն ունեն իրենց մեջ, որ պարզապես պետք է կարողանալ լսել, ավելի շուտ տեսնել։ Նրանք կարող են խորհրդանշել ինչպես երգի անվանումը, այնպես էլ հայտնի խոսքերը, անգամ տեսահոլովակից հուշող որոշ դետալներ։ Այս փուլում մեկ հեղինակի կամ կատարողի ստեղծագործություններ են հիմնականում լինում, այսօր ձեզ բաժին է հասել Վալերի Միլաձե։ Небеса։ Հիանալի է, եւ ուշադրություն էկրաններին, որտեղ մեր էմոջիները ձեզ կհուշեն երգերը։ Սկսված է երկրորդ փուլը։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխան ձեզ կբերի 20 միավոր։ Օ, Արդեն տենց պահել է։ Դժվար է երևի։ Ոյ, չգիտեմ։ Իտալիա, կոկտեյլ եւ սիրտ։ Խմիչ։ Վերևներ Վալերի Միլաձե։ Հա, վերևնում։ Իտալիանսկի Զուտ Մեքսիկա, ոչ թե Իտալիա։ Ոյ, ոյ, կներեք, կներեք։ Եվ խմիչք Մեքսիկայում։ Մեքսիկանսկի կանիկուլ։ Մեքսիկանսկի կոկտեյլ։ Красиво. Մարտինի։ Ты вошла. Չկա պատասխան։ Տեկիլա Լյուբով։ Այդ տեկիլա չի։ Դե Մեքսիկան դրա համար էլ դրոշը դրել էինք Մեքսիկայի։ Հաջորդը։ Սալյուտ Վերա։ Սալյուտ Վերա, ճիշտ է։ Հաջորդը։ Սալյուտը հեշտ էր։ Էվիկ սխմի։ Ոչ, չգիտեմ։ Ամենուր, երբ իրեն մի փոքր այլ կերպ է զգում անձը, հատկապես Միլաձեն։ Եթե Միլաձեն չլիներ, ուրիշ երգի Կարող է կնմանացներ։ ինչ-որ սենց Որին իностранец հոտ բան։ Ինչպես? Իностранец։ Իностранец, ճիշտ է։ Իностранец։ Հաջորդը։ Բրազիլիա։ Бразильская Танго белого, это мотылька. Ուղղակի տանգո չէ, ավելի շատ սենց ինչ կպարեն։ Танец, չէ, ինչ որ սալսա, Սամբա, սամբա։ սամբա։ Բոլոր բառերը։ Լեզգինկա։ Բոլոր բառերը պարեցինք, մնաց սամբա, белого мотылька։ Ընդունում եմ ճիշտ պատասխան, հաջորդը։ Волны. Волны и Եվ երեք ինչ ենք տեսնում։ И три горы. Այս կղզիա օստրովի հետ կապված մի հատ երգ ունի, մի վայրկյան։ Ավելի ինչի է նման։ Երեք Ավելի հատ արտահայտիչ, ինչ Գետ։ կղզու։ Գետ։ Ահա։ Իսկ առաջինը Ալիքը։ ալիք է, խոշոր ալիք, ամենա ջրառատ Ցունամի։ վայրից։ Океан։ Մեկ, ահա։ Ու ձեզ հուշել է, եթե կարող եք օգտվել։ Океан и реки։ Океան Էլզը։ 1, 2, Չէ, 3։ ես սխալ ուղղությամբ էի Ահա։ գնացել։ Океан и три реки։ Չէ, ես էլ չգիտեմ։ Հո, ես էլ չգիտեի։ Հաջորդը։ Խաղում ես։ Մագնիս։ Притяжения больше нет։ Այո, Էվիկ։ ճիշտ է, հաջորդը։ Ես ուղղակի սիրում եմ մելոդին։ Երեք աղջիկ Շատ էի բարձր սպասում է։ ես պահին։ Բարձր տեղից ինչ որ։ Հələ սխմել է։ Небес։ Չէ, ավելի բարձր հասարակությունից, օրինակ։ Ընտանիք, գնալ, Էլիտայից։ Девочки с Девочки Девушки из Элиты. элиты, из лучшего Города. города. Որտեղից, շկապատը։ Էլիտ, բան։ Девушка из высшего общества։ Հա, չէ, ես չգիտեմ։ Չգիտեք։ Օ, դուք պետք է Միլաձեն գալիս է Հայաստան, Հա, պետք է Նա պարապել։ սրանք շենք, հա։ Վերցրեք, պարապեք։ Հա, առել եմ։ Էվիկը առաջի Էվիկն շարք։ ա բերում։ Էվիկն ա բերում, առաջի շարքում կլինի։ Հաջորդը, խնդրեմ։ Ախ, նայ, Демон։ գեղեցիկ, Ах, какая женщина։ Մտար։ Հա։ Չէ, Էդի բայց ինքը չէր, ինձ թվաց էդ ախ, какая женщина, какая։ Բայց Ինձ էդ ինքը եթե չէր։ նայեք, խաղի վարողն եմ, որ ուշադիր լինեք, իմ խոսքերը հիմնականում Հուշում եք, հա։ պատահական չեն հնչում։ Ու մի հատ շատ լավ բառ եմ օգտագործել։ Ախ։ Մի քիչ ախը, ախը շատ լավ բառ է, բայց հենց այդ չէ, ուղիղ բառը հայերենով հնչեցրեցի։ Գեղեցիկ ասեց, красивая։ Անի, դուք եք բայց սեղմել, ինչ են իրանք Հա, տանջում, վայ, չգիտեմ։ Բանն է, красиво, Ահա, браво! красиво, ты вошла в мою Ես հատուկ грешную жизнь. Հա, Իրանք են սեղմել։ Красиво, այո, արի ենք են սեղմել Դե և ушла։ վաստակեցին 20 միավոր ու գրեթե հավասար է պայքարը։ Հաջորդը։ Ան։ Мальчик. Կարող է բանը, обратный пути нет, обратного пути нет. Вернись. Ապա դրա Развер, обернитесь. Այո։ Обернись. Обернитесь։ Ճիշտ է, բրավո, հաջորդը։ Էվիկ դովա, ես հեշտ է երևում։ Солнце, վերջինը։ солнце. Նայեք, կես է ցույց տալիս, չէ՞։ Եվ ինչ եղանակ։ Наполовину небо открою. Половину лета. Հա։ Բայց ագուց ինչ Половина ենք խաղում։ солнца, էս է չի։ Միլաձե ենք խաղում։ Половина лета։ Մի հատ էլ։ Ահա, չունենք պատասխան։ Посредине лета։ Ավարտված է երկրորդ փուլը։ Առաջինի եթերում նոտա նոտան շարունակում է և երկու դուետն էլ ինձ հետ միասին գալիս են երրորդ փուլ, որտեղ յուրաքանչյուր դուետին երեք երգ կօգնեն վաստակել առավել միավորներ։ Վերածննդի դարաշրջանի նշանավոր երգահան կատարողներից Օրլանդո Դի Լասոյին երեք անգամ առևանգել են ձայնի գեղեցկության պատճառով։ Այս փուլում մեր նշանավոր մասնակիցներին նույնպես երեք փորձություն է սպասվում։ Հնչելու են երգերի արագացված, դանդաղացված և ռիվերսացված տարբերակներ, հետընթաց տարբերակները։ Վաստակած միավորների քանակը կախված է կողմնորոշման արագությունից։ Հնչող հատվածները տևում են 40 վայրկյան, միաժամանակ միանում է նաև վայրկյանների հետ հաշվարկը, յուրաքանչյուր վայրկյան պակասեցնելով մեկ միավոր։ Ասել է, թե որքան արագ կողմնորոշվեք, այնքան շատ միավոր կարող եք վաստակել։ Եվ խաղում ենք անհատապես, այսինքն յուրաքանչյուրի համար հնչում է իր հարցը ու բարձր միավորներ ունեցող զույգն էլ որոշում է, թե ով է սկսում այս փուլը։ Բարձր միավորները Անի եւ Միշել ձերն են։ Որոշում եք դուք եք սկսում, թե ձեր մրցակիցները։ Հա, մենք։ Մենք սկսենք։ Պատասխանատվությունը վերցնում են իրենց վրա Անին եւ Միշելը ու մենք սկսում ենք երրորդ փուլը։ Եվ այսպես երգը հնչում է ձեզ համար։ Վայ, վայ, վայ։ Անես դու ես ասելու։ Նա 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 անուշորեն դաշտո Անդի։ Հա, հետո, այո։ Նամի նազունի նազունի Այո, նազունի։ ձեռքին սազունի, սազունի, սազունի։ Բրավո։ Նույն սկզբունքով դուք եք որոշում աղջիկներ, այսինքն կողմնորոշվում եւ տալիս պատասխան։ Խնդրեմ, երգ հնչում է ձեզ համար։ Առաջ եւ հետ։ Չէ, մենք ասենք։ ԱＰԹ-ն է, բան, ԱＰԹ, ԱՊԹ, ԱՊԹ, այո, այո, Ռոզե եւ Բրունո Մարս։ Շարունակում ենք խաղը, Անի եւ Միշել երգի դանդաղ տարբերակն է հնչում, պետք է արագ կողմնորոշվեք։ Cherry Cherry Lady-ն է։ Այո։ Այ Բրավո, բրավո։ Անի, Cherry Cherry Lady, հիանալի է։ Իմ հերթն է։ Հե։ Ռուսական է։ Այո։ Նոչ։ Այո, Ագնես։ Շատ ճիշտ է։ Ոնց Բրավո։ Մենակ երևի ռուսական այդ երգը գիտեմ։ Ագնես, դու ոնց որ իմ սերնդակից ընկերներ ունես, ասես կյանքում։ Ունեմ, հա։ Եվ այսպես շարունակում ենք, այժմ հետընթաց տարբերակն է, ռիվերսացված։ Խնդրեմ։ Bad Guy Billie Eilish։ Այո։ Այո, Billie Eilish Շատ Bad Guy, լավն է։ բրավո, շատ ճիշտ է։ Եվ 397 են այստեղ միավորները, ձերը 350, տեսնենք քանի միավոր Ես այս կվաստակեք։ առարկայից թույլ եմ կոնկրետ։ Ահա։ Ես Նույն կերպով գուշակելու եք դուք։ Մուլտիկ է։ Այո, այո, Ագնես, մեր թվերի Բանը, բանը այլ։ կրակոդիլ։ Հա, Գենա, այ, բանը, այ, Չիբուրաշկա։ Այո, Չիբուրաշկա։ Էլեն թվերի, հա։ Բրավո, հիանալի էր եւ գրեթե կարելի ասել որոշակի իմաստով հավասար է պայքարը գնում, իսկ հաջորդ փուլը լինելու է որոշիչ։ Ավարտված է այս փուլը։ Եվ ես Անի Արզումանյանի, Միշելի, Էվելինայի եւ Ագնեսի հետ արդեն կհանդիպեմ Բառաօկե փուլում եւ կտեսնենք, թե մեր բլոգերները ոնց են երգելու։ Տիգրան Մանսուրյանի կարծիքով երաժշտության մեջ երկու երևույթների հարաբերություն կա՝ ձայնի եւ լռության, ու նրա կարծիքով ամենահարուստը լռությունն է։ Սակայն լռությունը բոլորովին չի հարստացնելու մեր մասնակիցներին այս փուլում, որովհետև մենք խաղում ենք կարաօկե։ Եվ ճիշտ հակառակը, լռությունը պետք է կոտրել բառերով ու հատկապես եթե կարողանաք ճիշտ երգել այն բառերը, որոնք բաց են թողնված ընտրված երգերում, կվաստակեք միավորներ։ Յուրաքանչյուր բաց թողած ճիշտ բառի երգելու դեպքում կվաստակեք 10 միավոր, իսկ եթե բոլոր 7 բառերը, որոնք բաց են թողնված, երգեք ճիշտ, կվաստակեք 100 միավոր։ Եվ նախորդ փուլում առավել միավորներ վաստակած մեր մասնակիցները արդեն ձեզ համար էլ գաղտնիք չէ, որ խոսքը Անի Արզումանյանիս եւ Միշելիս մասին է։ Ընտրում եք դուք, որ երգն եք երգում եւ ձեզնից ով։ Դու կերգես Շաքարը։ Հա, ես կերգեմ։ Շաքար։ Օրսս մենք կսկսենք։ Շաքարով խոսքը կտրենք ու տանք երաժշտությանը։ Խնդրեմ։ Շաքար, շաքար, շաքարը պետք դառն օրերին դիմանամ։ Շաքար, շաքար, շաքարը պետք դառը համը չիմանամ։ Շաքար, շաքար, շաքարը պետք դառն օրերին դիմանամ։ Շաքար, շաքար, շաքարը պետք նամրոտ դեմքը մոռանամ։ Էն մեկը սխալ եմ օրել։ Հա։ Էլի ա շարունակվում։ Հա։ Էй, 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 էй։ շաքար, շաքար է պետք թթու խոսքերը հիշեմ։ Շաքար, շաքար, շաքար է պետք դհոլի տակը պարեմ։ Շաքար, շաքար, շաքար է պետք թթու խոսքերը հիշեմ։ Շաքար, շաքար, շաքար է պետք կյանքս նորից հորինեմ։ Չգիտեմ, չգիտեմ։ Բրավո, Անի։ Շնորհակալություն։ Դուք ամենալավ հանդիսատեսն եք։ Բրավո, Անի, 6 ճիշտ երգված բառ, ինչը նշանակում է, որ 60 միավոր վաստակեցիք։ Եվ հերթը Էվիկիս ու Ագնեսիսն է։ Եկեք անապատի արևով մի հատ թաթայով, մի հատ տուշ։ Շատ լավ, այս լավ տրամադրությամբ էլ շարունակում ենք։ Անապատի արև, խնդրեմ։ Մեր հյուրերի պատվերով հնչում է Անապատի արև ստեղծագործությունը։ Ողջույն բոլորին։ Հոп, հոп։ Սիրով երգը նվիրվում է Վայ։ Անին։ Բոլորին Էվելինա և Ագնես։ Հրավիրում ենք բոլորին պարասրահ։ Իսկ պարելու համար բոնուս չկա։ Կարոտել եմ, կարոտել եմ, սև աչերը յարիս, կարոտել եմ, կարոտել եմ, կարոտել եմ, անուշ ձայնը, կարոտել եմ, ախ, անապատի ճամփեքին քարոտ։ Էվիկ, այս ախը քո համար եմ անում։ Ախ, իմ յարը մնացել է կարոտ, ախ, երանի թևառնի ու գա, թևառնի ու գա ինձ մոտ, անապատի արև, անապատի, իմ յարի ճամփեքը լույսով պատի, անապատի արև, անապատի, անգութ քամին, թող դադարի, անապատի արև, անապատի, հոգնել է ծաղիկս առանց ջրի, անապատի արև, անապատի, անապատի։ Բրավո։ Պախ, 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 պախ։ 7-ից 7-ն էլ ճիշտ է երգված։ Ինչը նշանակում է, որ միանգամից 100 միավոր եք վաստակում։ Եվ անցնում ձեր մրցակիցներին առաջին անգամ այս խաղի ընթացքում։ Միշել։ Քո հույսով ենք միշ։ Այո։ Չեմ հիշում տարիները, բայց կարանք փորձենք։ Տարիներ։ Տարիներ։ Տարիներ, ստեղծագործությունը հատուկ մեր հեռուստադիտողների համար։ Անվերադարձ մի ճանապարհի նման դու անցար, մի անդարման վերք թողիր իմ սրտում։ Սպասեցի քեզ շատ երկար, դու չեկար։ Ճիշտ է, բրավո։ Ու այս կյանքի ուղիներում դժվար հեռավոր, հուսացի դարձյալ հանդիպելու քեզ։ Այո։ Բայց ավաղ մնացի ես մենակ։ Հա։ Երևի։ Սկսել։ Գնաց։ Դում։ Տարիները անցան, մեր սերն ու արցունքները հուշ դարձան։ Ճիշտ է։ Երազները հանգան, Ճիշտ է։ Մայրամուտի վերջին շողի նման։ Բրավո։ Տարիները անցան, մեր սերն ու արցունքները հուշ դարձան։ Երազները հանգան, մայրամուտի վերջին շողի նման։ Բրավո։ Բրավո, բրավո, բրավո։ Միշել, եթե այն մենակ բառը Մենավոր ասեի, դուք էլ կունենայիք 7 ճիշտ պատասխան ու արդյունքում 100 միավոր, բայց 6 պատասխան եւ 60 միավոր։ Շատ լավ է։ Ու միևնույն է հաշվի մեջ առաջ եք անցնում։ Եվ տեսնենք, թե հիմա ինչ կկատարվի։ Ես քեզ սիրահարվել եմ երգն է մնացել Հայկոյի։ Խնդրեմ երգը։ Մենակ կրկներգը Հա, ոչինչ։ Քո բառեր պատմի։ Լիլեյ, լիլեյ։ Давай, давай։ Հազար մի ուղի անցնես։ Անցնես։ Ասա։ Տրված է ի վերուստ մի սեր։ Այո։ Ապրես, ասա, ասա։ Այն մեկն է գտնելու է քեզ։ Տանի, հասցնի, հասցնի, հասցնի դեպի աստղեր։ Ճիշտ է։ Աստղեր, որոնք միայն տեսնում են, կներեք։ Վայ, շատ լավ է։ Աչքեր սիրահարված, արցունքով լցված։ Էս իմ սիրած երգն է։ Ես քեզ սիրահարվել, սիրում եմ քեզ, երազս կատարվել Այո։ է։ Գրկումս ես, թե սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, Ինչքան հոգիս ուժ ունի, սիրելիս, Այո։ ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել է, սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, ինչքան հոգիս ուժ ունի։ Բրավո! Բրավո, բրավո, բրավո! Եվ նույն պատկերն է կրկնվում, որովհետև ընդամենը մեկ բառի պատճառով չեք վաստակում։ Որը Բայց մեկ չասեցի։ 100, բայց վաստակում եք 60 միավոր ու Չասեք, մենք ենք հաղթել։ դուք եք հաղթել։ Ավարտված է այս փուլը։ Անի եւ Միշել, ես շատ շնորհակալ եմ ձեզ խաղի համար։ Ափսոս, որ սուպեր խաղում իրար հետ չենք լինելու, բայց շատ լավ է, որ միասին ենք խաղալու սուպեր խաղը։ Սիրելի հեռուստադիտողները, մնացեք առաջինի հետ։ Պահն է հնչեցնել ամենավերջին ակորդը, առջևում ամենադժվար նոտան է, որը պետք է վերցնեն մեր մասնակիցները։ Նրանց չկանգնեցրին փորձությունները, մենք էլ չենք կանգնեցնելու հետհաշվարկը՝ 120 վայրկյան եւ 7 երգ գուշակելու համար։ Մասնակիցներից մեկը կլինի ականջակալներով եւ կլսի հաճելի աղմուկ, իսկ մյուսը ամեն կերպ պետք է օգտագործի իր մարմնի լեզուն ցույց տալու համար այն երգը, որը կհնչի տաղավարում։ Եվ ես ինչպես տեսնում եմ, որոշել եք ով է Այո, ցույց ես տվողը։ պատրաստ եմ։ Ես ցույց Ես կտամ։ լսում եմ ինքը։ Եվ Ագնես, ձեզ համար եմ ուզում ասել, որ հետ հաշվարկը կանգ չի առնելու, էկրանին հայտնված դրոշը ձեզ կհուշի, թե որ լեզվով է երգը, եւ եթե այդ վայրկյանին չունեք պատասխան, կարող եք ասել հաջորդը, մենք կանցնենք հաջորդ երգին, հետո կվերադառնանք ժամանակի բավարար լինելու պարագայում չգուշակված երգերին, բայց 120 վայրկյանը վստահեցնում եմ բավականին ժամանակ է գուշակելու համար երգերը, որովհետեւ դուք ամենադժվարը հաղթահարել եք ու արդեն ինձ հետ սուպեր խաղում եք։ Էվիկ, խնդրեմ, համեցեք այստեղ դեպի կենտրոն։ Եվ մենք սկսում ենք սուպեր խաղը։ Սկսել է արդեն։ Աջ թե ձախ։ Աջ, ձախ, Աջ, աջ, ձախ։ Թաթա, ինձ էլ նայի, ինձ էլ Թաթա, Այո, թե աջ, թե ձախ։ Թե աջ, թե Ձախ, աջ, թե ճիշտ է։ ձախ, թաթա։ Այո, Մաման կհպարտանա։ նայ։ Դուռը։ Ահա, դուռը փակում է։ փակեցին։ Ես գնում եմ, Գնում եմ։ սիրելիս։ Գնում եմ, Այո։ Ես գնում եմ։ Ես գնում եմ, սիրելիս։ Հասմիկ Կարապետյան։ Հասմիկ Կարապետյան, ճիշտ է։ Ախ, լավ երգ է։ Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին։ Երեխա է, օ, հայրեն երեխա։ Լուսին, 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 Լուսին։ Ան, մյուսը, մյուսը։ Լուսին, Հաջորդը, հաջորդը։ Անգլերեն, հա։ Baby shark, du du du. Հələ դանդաղ երգի, Baby դանդաղ։ Baby shark, Baby shark, baby shark, Baby. shark, Baby, baby shark, baby Այո, shark. Baby shark, ճիշտ է։ Ո, այս Նայ, ռուսերեն է։ нас не догонит. Нас не догонят, нас не догонят, нас не догонят։ Տատու, տատու, երկու աղջիկ, երկու Нас աղջիկ, не догонят, нас տատու, не догонят, տատու, нас не տատու, Անա, догонят, տատու, нас не нас догонят, не догонят, нас, нас, нас не догонят, нас не догонят, ճիշտ է, հաջորդ, Oh, all the single ladies, all the single ladies. Single ladies, Այո։ Single ladies։ Էս երգը։ Ընկերուհի չունեմ իմ դարդերը, ես Ես։ ընկերուհի չունեմ, Ես ընկերուհի չունեմ։ Այո, ճիշտ է, ախ, Լուսին, Լուսին։ Լուսին, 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 ուզում եմ քեզ գրկել, Լուսին, ստանեմ, Լուսին, Լուսին։ Ասեցին, Լուսին, Լուսին, այո, ճիշտ է, և մենք ունենք հաղթանակ, բրավո, այո, և ես սիրով Ագնեսին և Էվիկին հանձնում եմ նոտա-նոտայի սոլի բանալին, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, սիրելի հեռուստադիտողներ, հետևեք առաջի ալիքի Instagram-յան էջերին, Ագնեսի, Էվիկի ու իմ Instagram-յան էջերին և մնացեք միշտ երաժշտությամբ ողողված։ Այս ուրախ նոտայով էլ ավարտում ենք այսօրվա եթերը։ Sing it back, girl!